Պաշտոնապես Հայաստանում ավելացել են Բեռնափոխադրումների ծավալները 3.5%-ով, այս տարվա 10 ամիսներին Երկաթուղային բեռնափոխադրումներն են աճել 3.9%-ով, բայց ներհանրապետականի հաշվին։ Ժողովուրդօրաթերթը տեղեկացավ, որ երկաթուղով ներհանրապետական բեռնափոխադրումների ծավալներն աճել են, են 14%-ով, աճ արձանագրվել է նաև ավտոմոբիլային բեռնափոխադրումների ոլորտում 3.7%-ով։ Սակայն ավտոտրանսպորտով բեռնափոխադրումները ստիเรն նպատակի դիտարկելու դեպքում տեսնում ենք, որ արտահանումը նվազել է 3.7, իսկ ներմուծումը աճել է 1.7%-ով: Օթային տրանսպորտով բեռնափոխադրումների ծավալն ընթանուրի մեջ շատ փոքր թիվ է կազմում, բայց նույնիսկ այդ փոքր ծավալների դեպքում է լանքում է արձանագրվել արտահանման դեպքում 14.5%-ս իսկ ներմուծումը 27.3%: Հատուկ ուշադրության են արժանի մայրուղային խողովակաշարային բեռնափոխադրումների ծավալներ այս դեպքում աճել են 1.7 տոկոս։ Ավելին բեռնափոխադրումների այս տեսակի դեպքում պաշտոնական վիճակագրությունը արտահանման եւ ներկրման տարանջատում չի անում, քանի որ ընդհանուր խոսքը գնում է միայն ներկրման mass-ին եւ այն էլ կոնկրետ մեկ տեսակի ապրանքի, գազի։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ գազի ներկումը Հայաստան այս տարվա 10 ամիսների ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ թեքս չնչին, բայց ավելացել է։